Գագիկ Ծառուկյանի հետ անձամբ ծանոթ եւ նրա գործունեությանը քաջատեղյակ եք, ինչ գնահատական կտաք այսօր նրա շուրջ ծավալած։ Գիտեք, քաղաքական տեսակետը ես ուզում եմ թողել քաղաքական գործիչներին, բայց ես իբր արվեստագետ պատիվը ունեմ բարեկամական կապերով առնչվել Ծառուկյան ընտանիքի հետ եւ մի բան կասեմ, որ Գագիկ Ծառուկյանը իր ամբողջ կյանքի ընթացքում կարող էր իրեն դրսևորել արտասահմանում, իր հնարավորությունները տեղափոխել այնտեղ եւ ապրել շատ բարեկեցիկ կյանքով, բայց նա չարեց այդ ամեն ինչը, իր ունեցվածքը, իր հնարավորությունները կապեց իր հայրենի հողի ջրի հետ եւ գնահատականի փոխարեն նա ստացավ մի բան՝ անձնական խոսքի եւ վրեժի խնդրու առարկա։ Եվ սրանով մենք ավելի ուրախացնում ենք մեր թշնամի հարևաններին եւ նրանց բերանը լեզու դնում։ Այսպիսի գնահատականի երբևիցե արժանի չէր Գագիկ Ծառուկյանը։ Նա ստեղծել է աշխատատեղեր, հովանավորել է մեր մարզաշխարհին, նեցուկ է կանգնել բոլոր արվեստագետներին։ Ես համարում եմ, որ սա անիմաստ անմտություն է։